ամենա ծանր պահերը նաև սկսում են պատերազմից հետո, որովհետև տեսնում են մի բան, որը հոգեկանը պատրաստ չի տանել. 18-19-20 տարեկան տղաները պատրաստ չէին տեսնելու այն ինչը, որ իրենք տեսնան, այսինքն դա մի բան էր, որը շատ էր իրենց հոգեկանի համար։ Գրել այդ ծանր բեռը հետագայում ինքը շատ մեծ վտանգներ են առաջացնում։ Այն մասնակիցները, որոնք եղել են պատերազմում, պատերազմի դաշտին և մասնակցել են, իրենք բոլորը ունեն հոգեբանական խորհրդատվության կարիք։ Ինչ կարելի անել և ինչ չի կարելի անել։ Չի կարելի խորհուրդներ տալ և ինչ կարելի անել, կարելի է զգուշացնել, որ դիմել մասնակետի։ Այսինքն դուք բացառապես միայն հոգեբանի դերն եք կայավորում, հասարակությունը այս դեպքում անելիք չունի։ Չհետաքրքրվել պատերազմում ինչ ա եղել, որովհետև դա մասնագիտական լեզվով կոչվում է տրիգեր, այսինքն տրավման նորից արթնացնել և գրգռել տրավման։ Ձեզին, որին անընդհատ հարցրել էին, հա, պատմել և դրանից հետո ինքը շատ ալկոհոլի մեծ ազդեցության տակ ինչ-որ բաներ էր ուզեցել անել, բայց բարեբախտաբար կանխվել է։ Նույն ոչ այնքան առողջ հետաքրքրասիրությունը կա նաև գերությունից վերադարձած զինվորների հանդեպ։ Ամբողջ պատերազմի ընթացքում մենք արեցինք այն, ինչ կարելի էր անել, այսինքն սոցկայքերում տեղադրել վիդեոներ, նկարներ։ Ես միշտ իրենց ասում եմ, եթե ինչ-որ մեկը խոսում է պատերազմի մասին և ձեզ տհաճ է, դուք ուղղակի կարող եք դուրս գալ և գնալ։ Մարդիկ իրենց հետաքրքրությամբ վնասում են ուրիշի հոգեկան անդորը։ Պատերազմից հետո շատ մեծ խնդիր է առաջանում կապված ամուտի և մեղքի զգացողության հետ։ Դա է, որ շատ ժամանակ բերում է ինքնասպանության։ Երբեմն լինում են զինվորներ, որոնք մեղավոր են իրենց համարում, որ պարտվել են։ Ամենակարևորը, ինչ պետությունը դա պետք է անի, դա պետք է ստեղծի աշխատանք և սոցիալական պայմաններ հաշմանդամ զինվորների համար։ Երեք բան կարևորը, որպեսզի համարվել առողջ, դա հոգեկան, սոցիալական և ֆիզիկական։ Ինչպիսին այն հասարակության հոգեկան վիճակը, որը ըստ էության ամենուր ապրում է դեռ պատերազմի մեջ, պատերազմից հետո էլ։ Մենք ավելի շատ ապրում ենք ապագայի համար, բայց մենք մոռանում ենք, որ մենք ունենք ներկա։ Հիմա կա այդ տենդենցը ապրել ներկայով, նաև հայերի մոտ։ Անցյալում տարապում ենք, ապագայի համար պլաններ ենք ստեղծում, ու այդ ապագան, երբ որ չի լինի, դա դառնում է անցյալ, մենք նորից ենք սկսում տարապել, այսինքն մենք միշտ կամ ստեղծում ենք ապագայում, կամ տարապում ենք անցյալում, բայց մենք մոռանում ենք, որ մենք ներկա ունենք ու ներկայում պետք է գործանենք։ Զույգերի մեջ առաջանում է հենց այդ խնդիրը, հա, հատկապես ջահել աղջիկների, որոնք պահանջում են այդ նույն տղաներից այն նույն ուշադրությունը, ինչ պատերազմից առաջ, բայց դա հնարավոր չի։ Եվ հետրամատիկ ստրեսային խանգարումներ իրենք ժամանակ են պահանջում, երկար տարիներ են պահանջում, որպեսզի վերականգնվեն։ Ժամանակ է պետք, դա էլ նույն մարդը չի, այսինքն այդ 18 տարեկան տղան էլ այլևս 18 տարեկան չի, ինքը շատ ավել է, 20 տարով ավել է։ Արդեն 2019 թվականին գալիս են 2016 թվականի տղաներ, որոնք անտուզիա են տարել և արդեն ունեն ծանր դիագնոզներ, որովհետև թմրանյութը և ալկոհոլը իրենք շատ վնասում են։ Եթե զբաղված չլինեի Երևանում, այսքան ծանրաբեռնված չլինեի, կտեղափոխվեի Արցախում ապրեի։ Ֆենոմենալ մի բան է Արցախը ու և արցախցիները, հա, ունենալով 3 պատերազմ, չեն գնում և մնում են Արցախում։